պահանջը մեր գնաց բնակարանները վերադարձնեն մեզ, այդքան մի բան։ Արդեն 2 տարի է պայքարում ենք ամեն տեսակի կառավարիչներ, բաժնետերեր, ընդհուպ միջև նախագահի մոտ ենք եղել, որը հանձնարարել է զբաղվել այս հարցով, բայց միջև որս ոչ մի դրական պատասխան մենք չենք ստացել։ Անձամբ վարչապետի հետ չենք հանդիպել, դեռ առիթ չի եղել իրան հետ հանդիպելու, ակնկալիք ունենք, որ այսօր մեզ վարչապետը, այսինքն մեր ներկայացուցիչներին կընդունի, ինչ որ բանակցությունների արդյունքում մի դրական պատասխան կստանանք։ Մենք ուզում ենք մեր բնակարանների համար, որի համար վճարել ենք, ստանանք այդ բնակարանները, ուրիշ ոչ մի բան չենք պահանջում իրաց, օգնեն այս հարցը լուծվի, թե ինչ միջոցներով, ինչ լծակներով իրենք թող որոշեն, իրենք են մեր կառավարությունը, մենք էլ ուրիշ ոչ մեկի չենք կարող դիմել, չենք կարող գնալ Վրաստանի, Ռուսաստանի, Պարսկաստանի նախագահներին ասել կամ կառավարությանը խնդրել։ Այս հարցին պետք է լուծում տրվի, որովհետև մենք վճարել ենք այդ բնակարանների համար, որպեսզի 2010 թվականին բնակարանը լուտ անեին, բայց մինչև օրս, ինչպես տեսնում ենք, մենք ամեն անգամ գալիս ենք այս դռների մոտ ու պահանջում ենք մեր իրավունքները պաշտպանել։ Արցախ բանկի տնօրինության հետ հանդիպեցիք, բազմիցս խոստումներ տրվեցին, լավ, վերջնական նրանց առաջարկը ո՞րն է։ Վերջնական առաջարկը, մենք եկանք են եզրահանգապայմանավորվածության, որպիսի մենք ավելացնենք $70 քառակուսի մետրի համար, որպիսի իրենք շենքը կառուցեն եւ բաժանեն բնակիչներին։ Այնինչ, էդ էլ չեղավ, արդեն ինչքը մայիս ամսին էր երևի մեր հանդիպումը, եթե չեմ սխալվում, մինչեւ օրս ոչ մի փոփոխություն։ Դեռ ընդհակառակ, մենք ինչ-որ լուրեր ապտտվում, որ ուզում են գումարը ետ վերադարձնեն 14% պահումով, իսկ այդպիսի բան մենք չենք ընդունում, այ բոլոր բնակիչներն էստեղ եկել են, պահանջում են իրենց բնակարանները, ոչ մի գումարի վերադարձման մասին անգամ խոսք լինել չի կարող, եթե այդ տարբերակով առաջարկ եղա, մենք կմտնենք շենք ու թող գան մեզ հանեն, չգիտեմ, պատերազմ են ուզում կստանան, մենք քաղաքակիր ձևով ենք ուզում այս հարցը լուծենք։ Մինչև 8-րդ հարկ ընդեղ գաճածա պատերը, նրանից վերև ոչ մի բան արված չի։ Այսօր փաստորեն ուզում եք վարչապետի հետ հանդիպում, այ նախորդ շաբաթ Յոդոսի ժողովուրդը հանդիպեց, սակայն դարձյալ դժգոհ էին այդ հանդիպումը։ Դե ես գիտեք ինչ եմ հիմա սենց մտածում, Ֆիրդուսի եւ մնացած ժողովրդին, ովքեր ում որ ընդունեցին կառավարության մոտ, նրանք իրենց սահմաններից քաղաքակրթության դուրս եկան, հիմա պաստորեն մենք էլ պետքա դուրս գանք այդ քաղաքավարության սահմաններից, որ մեզ էլ ընդունեն։ 2 տարիա քաղաքակիր ձևով մենք իրենց պահանջում ենք, խնդրում ենք, լսում ենք, բայց ոչ մի արդյունք չկա, երևի վերջը տես պետք է անենք, որ մեզ ընդունեն, այսօր ակնկալիք ունենք, որ կընդունեն, չգիտեմ, այսօր օրվա վերջում կերևա ինչ արդյունք կունենան։ Այսինքն հնարավոր է դիմեք այլ մեթոդների ճանապարհ փակեք։ Դե մենք չգիտենք, երևի արդեն դրան են դրտում, բազմիցս մենք ասել ենք, բայց չենք արել, վերջը դա է երևում։ Կապիշմատ շակալ աղվես Մուկը կարել աղվ է։ Ամենին չեն դրանք, ոհմակ են դրանք, ոհմակ, կայլայի ոհմակ, շրիկաներ, բիշվաստներ, Աթաթուրքի հետ նոր շրիկաներ։ Կեղծ Տոնոյան Աշոտինով, որ տվել է 100% ասում, որ կեղծ է։ Հնարավոր բան չէ, ֆունդամենտը գծած չէ սեփականության վկայականը։ Այդպես բան որտեղ է ստեղծ։ Իսկ կառավարության ներկայացուցիչներն ասում են, գնայք սեփականության իրավունքը գրանցեիք կադաստրում, եթե շենքում, շենքը ֆունդամենտը գծած չէ։ Հարկ գոյություն չունի, հարկ պատերել չկան, ով ինձ կգրանցի սեփականության վկայական կտա։ Ասում ենք նոտարով մենք պայմանագիր ենք կապել, երբ որ մենք ունենանք այդ շենքը, պատերը, կգնանք սեփականության վկայականը, կգրանցենք, որպես իրավունք մեզ կտրվի։ Եթե չկա, որտեղ գնամ գրանցել։ Ասում եմ, դուք մասնավորի հետ եք գործ բռնել, մեր հետ ի՞նչ գործ ունեք, մեզնից ի՞նչ եք ուզում։ Մասնավորը նոտարի կնիքնա, մասնավորը կառուցապատողի կնիքնա, որ ասում ես կնիքներ եք բաժանել,
իրանք շատ սենց բազմոշացա են ելնում, թե կնիքի անուն խեք տալի, բա կնիք ես տվե, այդ մարդը քեզ հարկ ավճարում, բա ումից պահանջենք, դու պետք ա վերահսկես քո օրենքներով, որպեսզի այդ մասնավորը իր փակագծերից, իր իրավունքներից, սահմաններից դուրս չգա, մարդկանց խափի, իրանց առած գնված բնակարանները դնի բանկ, փողերը վերցնի, բանկն էլ ասի իմն ա շենքը, դու ի՞նչ գործ ունես, եկել ես բան ես պահանջում, այտենց ոնց կարելի ա ապրել, այս պետության մեջ 160 իրավունքները չգիտի լրի, թե ինչ իրավունք, չգիտի մասնավորին փողը չեմ տվե, մասնավորը գնացել է սեփականության կեղծ սեփականության վկայական է հանել, երկու անգամ կեղծ սեփականության վկայական է հանել, պետությունն է տվել, քաղաքովետն է տվել, չկան հա դրանք պետություն չեն, հա մասնավոր են բոլորը, պետություն քովիչուն չունես երկրում, պետության սահմանադրությամբ ուրեմն կառավարությունը պետք է պաշտպանի ժողովրդի ազատության, սեփականության եւ այլն իրավունքները, ճիշտ է, մենք էլ եկել ենք խնդրում ենք, որ ինքը պաշտպանի մեր իրավունքները, մենք սեփականություն ունենալու իրավունք ունենք, դրա համար վճարել ենք, բայց չենք ստացել, խնդրում ենք, որ այս հարցը լուծեն, ոչ թե քցեն այս կոմենկոմենկոմ այս երկու տարի ոնց որ անում են, լուծեն, կառավարություն ունենք, մենք հիմնվում ենք կառավարության առողջ դատողության վրա, որպեսզի այս հարցը ճիշտ լուծում ստանա, այդքան մի բան, մենք բոլորին ենք դիմել, բոլորին, արդարադատության նախարարություն, կներեք, արդարադատության նախարարությունը նախարարն էլ է տեղյակ, որ ասես 10 օրում կզբաղվեմ, ես 10 օր տվեք, ես հարցին կծանոթանամ, ձեզ մի բան կպատասխանեմ, բայց այտենց էլ այդ պատասխանը չստացանք, ուրեմն քաղմասում էլ գործակազմվել հանցանքի բացակայության պատճառով գործը կարճվել է, այսինքն ոչ մեկ հանցագործ չեն, հանցագործը մենք ենք եւ մեղավորը մենք ենք, որ վստահեցինք ու գումար տվեցինք իրենց։